Բերանի խորոչի հիգիենան պետք է կանոնավոր պահպանել։ Լավանալով ոչ միայն ատամները, պետք է լավանալ նաև այտերը և լեզուն, որովհետև մանրեները այնտեղ շատ արագ են տարածվում։ Վատ հիգիենայի դեպքում առաջանում է ատամի կարիես, վնասելով էմալային շերտը, դենտինային շերտը, առաջացնելով նյարդի բորբոքը։ Ատամի էմալին վնասում են քաղցրը, թթուն, գունավոր խմիչքները, թեյը, սուրճը և այլն։ Ատամի խոզանակները լինում են մի քանի տեսակների տարբեր, բնական մազիկներով, ոչ բնական մազիկներով, տարբեր կոշտության, եթե առանձնատուկ խնդիրներ չունեք, օրինակ բլենդերի բորբոքում, դուք կարող եք օգտագործել միջին կոշտության խոզանակը։ Հաճախ ատամի խոզանակները լիարժեք չեն մաքրում ատամները, ես խորհուրդ կտամ օգտագործել ատամի թելիկներ, որոնք կարող եք ձեռք բերել բոլոր տեղատաներում։